հարգելի հեռուստադիտողներ 168 TV-ն շարունակում է աշխատանքը եթերում ռևյու, նայ տաղավարում այսօր զրուցելու եմ เฮլսինկիյան կոմիտեի ղեկավար իրավապաշտպան Ավետիկ Իշխանյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Իշխանյան, հրավերն ընդունելու համար։ Այսօր առավոտյան 10:30-ի սահմաններում միջադեպ է գրանցվել հայ-ադրբեջանական սահմանի երասքի հատվածում եւ հայկական կողմը ունի զոհ այնուհետև աշխարհական նախարարությունը քիչ ավելի ուշ տարածած եւս մեկ հաղորդագրություն ըստ որի հուլիսի 14-ի լուսադեմին մարախուղի պայմաններում ամրակցված զինվորական ավտոմեքենայով ծառայողական պարտականությունները կատարելու ընթացքում կորել է կապը հարավարևելյան ուղությամ տեղակայված զորամասի 2-ին ծառայողի հետ երկու զին ցարայողներն էլ ըստ պաշտպանության նախարարության տարածած պաշտոնական հաղորդագրության ցարայություն են իրականացրել եւ եղել են առանց զենքի։ Ինչ է կատարում էր սահմաներում Պاون Իշխանյան, ինչու է ակտիվացել Ադրբեջաննախ երասքի հատվածում եւ ինչ է նշանակում զինվորը ցարայություն է իրականացրել առանց զենքի, ինչպես սահ հասկանանք, խնդրեմ։ Այս ամենի՞չ գետեւս կանալ արցախի կորստի որպես արցախի կորստի հետևանքներ որովհետեւ այն մոլորությունն որ մեր հասարակության բাবական ծանկածին դվում էր չգիտեմ ինչ բարոկտագուցել այդ ծանկածի մասին որ հագիստ կարող են լինել եթե որ արցախի հարցը լուծվի եւ լուծվի հוקտադրբեջանի ես բացայտեմ ասում ի վերջո այդպեսի մեծ ծանկած կար հայաստանում որը ոչ թե մտածում էր հայերենի մասի եւ չէր համարում Արցախը հայերենի մաս, այլ մտածում էր բեր եւ իրեն ծտում էր որ Արցախի գործից հետո իրենք հանգիստ ապրելու են, լավ են ապրելու Սերգոյի պես, սա այդ ամենի հետ է վանկն է, որովհետեւ մենք գործ ունենք մի հակառակորդի հետ, ճշտամուհի հետ, որ հայտի բանը դա միայն չի վերաբերում Ադրբեջանին եւ Թուրքիային, ընդհանրապես ցանկացած բազմիցե ասել եմ նորից կրկնեմ Եվ հակամարտության մեջ ինչ որ մեկը գնում է միակողմանի զիջումների դա կլինի բանակցություների արդյունքում, թե դա կլինի պատերազմով, ըհը, ցանկացած զիջում, ցանկացած զիջումների շարան եւ պետական կորցանում։ Եվ սա ես րես եքի մա չեմ ասում դա։ Դեռվս 19 թվականի ես մի հոդված եկել որն է Արցախի լուծումը եւ այնտեղ գրել էի, որ դες չթվա թե Արցախից հետո հังգստանալու եք։ Սիջումը বেরում է հերթական սիջումների, եւ այսօր մենք այդ իր, այդ իրավիճակում ենք։ Եվ բնականաբար ça պետք է շահունակվես, մանավանդ ասեմ, ցանկացած պետության մեջ այդպես կլիներ, բայց եթե մենք գործ ունենք դեռեբեզ միջնադարյան հոկեբանությամբ մեր հարևան Չնամու երկրի հետ Ադրբեջանի եւ նրան աջակցող Թուրքիայի հետ, ապա բնականաբար շատ པարծեր որ Արցախի հարցով նրանք չեն բավարարվելու և ապարտված նවාստացած մեր պետությունը եւ պետության պետությունը նවාստացած ղեկավարը ղեկավարին նրանք պետք է ապարտadrեն այլ ցիճումներ եւ այդ ցիճումները ոչմեն պետք է ապարտadrեն այլ պետք է կշարունակեն իրենց ագրեսիվ գործունեությունը սա ինձ համար շատ ցավալի փաստ ու ասացիք շատ ցավալի փաստ բայց ոչ զարմանալի որովհետեւ այն ինչ որ կատարվեց այդ արցախի կորուստից հետո Սյունիքի սահմաններում, Ղեգարքունիքի սահմաններում եւ այն սա միանգամայն սпасելի է։ եւ բացարձակապես ես չեմ ձարմանա, եթե բաղը մենք ադրբեջանական զորքը տեսնենք նաեւ Երևանի կենտրոնում։ Սա ողորմին ձարմանալիս։ Սա շահունակությունը մեր հոգեբանության, հոգեբանական ապարտվողի, ապարտվողի հոգեբանության։ եւ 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 մենք ունենք բարոյականված բանակ անկազմակերպ եւ ողորմելի զինվորական ռեկոբարություն եւ անհասկանալի հասկան, է ուղիղի չես հասկանում ինչ է նշանակում որ զինվորները ծառայությունն իրականացնում առանձինք սա ուղիղի անհասկանալի բան է սա այսինքն դու ի՞նչ է թիրախ ես տալիս հակառակորդին տալիս ես ի՞նչ է նշանակում առանձինք արդյոք բոլոր մեծ սահմաններում զինվորականներն առանձինք են կանգնած Հայ ինչ են դիշան։ Պاون Իշխանյան՝ ադրբեջանցիները մայիսի 12-ից ի վեր մտել են եւ առ այսօր մեր սահմաններում են Հայաստանի Հանրապետության տարածքում են ամրաշինական աշխատանք են կատարում։ Երբ մի անգամ Նիկոլ Փաշինյանին ազգային ժողովում էր, թե կառավարությունում հարցրեցին՝ ինչու չեն կրակում։ Նիկոլ Փաշինյանն ասաց՝ «հապ կ շրջանակում եղել է ընդհանուր կոնսենսուս, որ հակական կողմը չկրակի»։ Հիմա երբ մեր զինվորը առանձն զենքի հայտնվում է, անհետանում է, ի՞նչ է, որ գերի ենք ի դեպ աշխարհական նախարարության հաղորդագրության մեջ էլ ասված է որ ռուսական կողմի միջնորդության փորձում են parzel ադրբեջանական կողմում հայտնվելու հանգամանքը երբ մեր զինվորը անզեն է կարող ենք դա այդ կոնտեքստում մենք դիտարկել որ բանակին տրված է հրահանգ չկրակելու դրա համարել անզեն են կարող են հայտնվել դերության մեջ նա ինչ վերաբերում է այդ բարչապետի պաշտոնակատար կոչեցյալ այդ խոսքերին դուք նրա խոսքերը մեջբերում եք որպես ճշմարտություն Ես բացարձակապես չեմ հավատում նրա խոսքերին, որովհետեւ ինչ է նշանակում հապկն այդպես ասած, հապկը կոպապան է։ Երբ որ դու քո տարածքը մտնում Հակարակուրթի ծնամուձորքը, դու պարտավոր ես աշխպանվել եւ կրակել։ Ինչ ես մեղքը գցում ուրիշի վրա հապկի վրա։ Ցանկացած հապկի պետության վրա, երբ որ հարցակում լինի այլ պետության կողմից, նրանք չեն սпасի հապկի ինչ որ խորություններին։ Նրանքը պաշտպանեն իրս տարածքը։ Եβαի չամենի չսուտ է նա մեղը գցում է ինչպես միշտ պատերազմի մեղը գցում է նախկինների վրա ամենի չգցում է նախկինների վրա հիմա էլ ամբողջ մեղը երբ որ դու ես պաշտպանում կո սահմանը մեղը գցում է հակկի վրա սա եւ միայն սրա մասին չի խոսքի հիշու՞մ եք այսպիսի արտահայտություններ որ հո բան 30% ծebi դի ամապարտությունը չեն կանելու այլն էլ չեմ ասում մյուս այսպես ասած նրա մանկուտների խոսքերը որ զորքը պետք է բնակչությանը պաշտպանի ոչ թե համայի տարածքները այսպիսի պետական գործիչների վերջնanak պետական գործիչներ են ցավոք սրտի որովհետեւ պետութի պետ, իշխանություն են այսօր ասում որովե երկրում որովե պետության մեջ այսպիսի գործիչների այսպիսի մտավարժանքներ որովե հասարակություն չեր հանդուրժի եւ այս ինչ որ վերաբերում է այս դեպին անզեն որ չեն կրակում եւ այլն սա ես կարող եմ բացատրել հետեւյալ կերպ ընդհանրապար կարող եմ բացատրել հետեւյալ կերպ որ կամ երկին պայմանավորվածությունն որ է, որի չեն դիմադրել, ինչքան վերสนեք-վերสนեք Ադրբեջանը, գուցե սա абսուրդի ժանրից է, բայց ես չեմ բացառում նաեւ այդ կամ մյուսը՝ ողകി սարսափահար, որ հանկարծ նոր բան է այդը, պատերազմից սարսափած, որ նոր պատերազմի չլինի, հրահանգի տրված զինվորներին չկարող էլ, եթե նույնիսկ աբելին հրամանատարներին որ զինվորներն անզեն լինեն։ Թիրախ ես մենք աչքներիս առաջ պետությունը կործանում է ներեր ներեցեք բայց այս համատարած անտարբերությունը որը ես տեսո՞մ ես նոր ձեր ստուդիան գալուց փողոցները լեփթեցուն մարտիկ ուրախ զբարթ բեթույսը կօգտառում է որևէ մեկ ինչի է դարձում դա այսօր համանային լարվածությունը երասխի հատվածում երասխը շատ մոտ է Տիգրանաշենին այն Տիգրանաշենին որը հանրային հերոսն է ընկերության եթերով ներկայացված որպես ադրբեջանական գյուղ հնարավոր է ադրբեջանը սրում է հենց այս հատվածում լարվածությունը նպատակը նպատակը դա է նպատակը դա է եւ այդ հայաստանի համար ռազմաբարական այդ ամբողջ ուղղությունը դեպի Իրան, Իրանի իշխանը Սյունիկի հետ եմ, եւ Հայերի համաճարային Սյունիկի իշխանը, որը Արցախի կորստից հետո Հայաստան համաշխարային հանրության մեջ մի, միակ ետարկություն ներկայացնում է՝ այդ այդ տարածքով, դարածք, այդ տարածքը կտրելուց հետո Հայաստան դադարում է գոյությունն ունենալ որպես պետություն։ Նպատակը դա է։ Եվ ի՞նչ պետք է ասի։ Ես արդեն պատկերացնում եմ այդ պաշտոնական կար կոչեցալի խոսքերը երբ որ մենք կործնենք նաև այդ Տիգրանաշենի Տավուշի մարզում անվանել են։ Ինչպես ասած, ինչպես ասած, նա ասի, որ դա ադրբեջանական տարածք էին։ Ցինիկաբար կասի, եւ այդ ազգային ժողովի մանկուտները նրանքը ցապահար են։ Ինձ չահերի ծերնելով, զաննան գրզոններ ու զիբիլներ տեսեք, երասքի հատվածում կապված արդեն Տիգրանաշենը հանձնելու պահի հետ կա լարվածություն։ Նույն ուժ ժամանակ մենք տեսնում ենք, թե ինչպես են մեկը մյուսի յետևից Սյունիկում համայնքապետերը կանանավորվում, Սյունիկը, որը մերժել է Փաշինյանի այցը երկու անգամ, հիմա Փաշինյան անձնական վրեժնի լուծում թե Սյունիկում եւս ունենալու են տարածքների հանձնում, դրա համար այդ քաղաքական գիծը չկիսող հողը հանձնող համայնքապետերին մեկը մյուսը ի դետևից կանանավորում են ո՞րն է այստեղ որ տարբերակն է ես կարծում եմ որ եթե նույնիսկ այդ վտանգը չներսյունիքի եթե նույնիսկ այդ վտանգը չլիներ կրկնեմ ռազմապետի պաշտոնական կատար կոչիալի մտածողությունը տոտալիտար է նա չի պատկերացնում որ կարող են լինել ոչ միայն պետական տեղական ինքնակառավարման դատական համակարգում տարբեր համակարգերում աշտոնյաներ որոնք իր ինստրուկտները չլինեն Եթե ամբերապաշտ կատարեն իր ծույցները, նրանց հնազանդեցնելus հետո նա կանցնի մնացած մնացածին, արդեն Հայաստանում քսքի գործել այլախողությունը գախնի։ Սա նրա ցանկությունն է։ Եվ անկախ, եթե նույնիսկ Այտյունիկի վտանգը չլիներ, ապա այս համոզվածը, որ նա այդ ռեպրեսիաների շaroundակել հիենք մի բան։ 18 թվականին, երբ որ նոր էր եկել Իշխանցյան, նրա վերահսկողությամբ պետ նշանակված Դավիթ Սանասարյան Քոչեցյանը ինչպիսի terror էր աբեկտիվությունները ամզեղական ինքնակառավարում arminnerin։ Երբ որ գնում էր ստիպում էր նրանց հраժարական տալ։ Այն ժամանակ դա կիսատ մնաց։ Իսկ այժմ Իսկ այժմ այժմ հատկապես երբ որ բավականի լուրջ դիմադրկեցված դր, դր, դրսեւորեցին այդ ցյունի համակապետերը ելնելով ոչ այնքան իրենց քաղաքական դիրքուշումից, ոչ այնքան հայրենիքը կորստի կոր ու հայդիկի կորստի վտանգից, ապա նա նրանք չեր կարող ներել եւ այս ընտրությունները կոչված վարսից հետո երբ որ թող ևո, չի գիտեմ էլ ոչ թե ներեն ինձ այլ ընդդիմությունը երբ որ լեգիտիմացրեց նրա իշխանությունը նա արդեն անցել է պետական ահաբեկչություն պետական ահաբեկչություն <Pätakán> պետական ահաբեկչություն պարոն իշխանյան այո սա պետական ահաբեկչություն է եւ իհարկե երբ որ իր հնազանդ արդեն ունենա այ ոչ պետական համակարգի տեղական իքրայի հնազանդ հնազանդեցնի այդ ամենակ ցանկացած դարթը երկրորդ փուլն է երկրորդ հարցն է ցանկացած հարցի լուծում որևմեկը նրան չի ընդիման այլ կցապարի միապ տարատկների հանձնումը այո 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 որովհետեւ այդ մարդկանց ովքեր որ կատարում են նրա հրանկները դա վերաբերում է եւ ոստիկանությանը եւ քնչական մարմիններին եւ տվյալահաշվությանը եւ դատավորների որոնք կալանք են տալիս այդ բոլորին մեեն հետարցում է իրենց ondan ich baholev yest tamoksa hayruniki haskatsvutyun narak chunen yev aitpisi martkansyan nishanakvelu hamaykapeter Syunikum hamaykapeteri kalanavorumu Zangezurii kombinatun vag arravotits khnchakkan marminneri kogmit irakanatsvogh gorzogutyunneri alfa jokatna entev martkansyan berman yentarkh Vres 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 Բայց Զանգեզուրի բանձամաս օլիպդենային կոմբինատը խոշոր հարկատու է այդ կոմբինատի աշխատանքից կախված է մեր տնտեսությունից։ Պետերսբուրգից դա կապչունի։ Հենա եվրոմի 500 միլիարդ դոլար է տալիս նրան։ Հա, կոմպենսացնելու է այդ գինը։ Այո, դա նրանք չի էլ արկկրում այդ ամենից, ոք ահգատության մեջ մարտիկ լինում, բայց իր իշխանությունը իրան բոլորը հնազանդվում საერთო նպատակը իդեպ բոլորի հնազանդեցնելու հետ կապված այսօր Փաշինյանը քնչական კომიტეუმ ներկայացրեց նորանշանակ ղեկավարին Արგიշտիքարամյանին եւ Փաշինյանը այսպես մի ձևակերպում օգտագործեց որ ակնկալում է քնչական კომიტეից ավելի արդյունավետ եւ վճռական գործողություններ հիմա <lum> այն ինչ կատարվում է Սյունիքում, Զանգեզուրի კომბინატում այդ վճռական գործողությունների კონტեքստում դիտարկենք Իհարկե, իհարկե, սա վճռական գործողությունները դեռեվս հիշենք, որ Սյունիկում նա այսպես կոչված խորթակցյուն անցկացրեց եւ հանրարականներ տվեց ուժային կառույցերին ըստեյության վրեժ դուցել, անձնական վրեժը նրանց միջոցով դուցել։ Եվ այս համատեքստում, եթե մենք հիշում ենք, եւ ազգային անվտանգության ծառայության պետին, պետերը եւ ըստիկանության պետերը, եւ նրանց ձեռնոցի պես նամի փոխելը, ինչ որ միտեղ ըը վստահություն ուննալով համատար ընդհանրում դրանց նկատմամբ եւ հավանաբար այդ արգիշտի քարամյանը <KARAMYAL> կարամյան, իր համար ավելի բավարարելի է եւ ավելի, այսպես ասած, վճռական կկատարի նրացումներ, իսկ ինչ-որս ունես ունները։ Դա եմ ուզում հասկանալ, պոտենցիալ հանցագործներին բացահայտել, թե վախի մտلولս ընթացերը։ Իսկ ինչի՞ն ունես ունները։ Ենթադրենք ես ես ու դուք հիմա զրուցում եք եւ ես այսպեսի խոսքեր ասոցի նա կանչում է նրանց, հատկապես այսօր դուրս կերել եմ խոսքը վերաբերում է պաշտոնյաներին, նա կանչում է այդ քնչական մարմիններին, ղեկավարներին եւ հասարակությանը տալիս է այս ինչի նկատմամբ քրեական գործ հարուցել։ Օրինակ, բայց որտեղից գնացեք, գտեք ինչի է տարքում եւ ղշղժում է։ եւ այդ մարտիկ գնում են եւ ինչ որ մի քրեական գործ են թխում։ Սա է եւ այս ամատեքստը պետք է նայել այդ, այդ բաները նշանակում է Հայաստանում թխվող քրյական գործերի նկատմամբ ինչով է կայանավորում միջազգային իրավապաշտպան կառույցների հայաստանի ներսում իրենց իրավապաշտպան համարողների լուր համաձայնությունը Պاون Իշխանյան որտեղ են այն իրավապաշտպանները ովքեր անգամ շան իրավունքներ էին դուրս գալիս փողոց եւ պաշտպանում ցույցերանում երբ օրինակ ծառեր էին հատվում եւ այլն Հիմա եթե այսպիսի բաներ են տեղի ունենում, ինչպես Սյունիքի նախկին մարշպետն է օրնակ ասում, ասում է terror է, հա Սյունիքը։ Սա terror է, սա ես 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 ինքսալսիա, սպետական ահաբեկչություն է սա։ Ինչու են լուր, ինչու են լրում մեր իրավապաշտبانները։ Ես կարող եմ, ես կարող եմ իմ համոզմունքը հայտնել, որ իրականում քաղաքացիական հասարակությունը հիմնականում իրականացնում է քաղաքականություն։ Եվ այդ քաղաքականության հիմքում դրված է Արցախի հանձնումա։ Նրանք էլ են մասկազում։ Ես ես որովհետև ես ասեմ, որ որովհետև Արցախի հանձման հետ կապած որևէ բուղուքի խոսք նրանց կողմից չեղավ, այլ հակառակը շարունակում էին պաշտպանել գործող իշխանությունը։ Ավելին ասեմ ես։ Այս ընտրությունները կոչված ֆարսը իր բազմաթիվ կերտիկներով եւ այլոց նրանք հրճակում են որպես ժողովրդավարական ընտրություն։ Իսկ այսինքն սա նշանակում է, որ նրանք մաս են կազմում մի դավադրության, որը որի հետեւ բանկով Հայաստանը կորցրեց Արցախը, որի հետեւ անկում ունեցանք Հնարավոր է կորցնենք Սյունիքը, բայց քանի որ սա միջազգային դավադրություն է, նրանք այդ դավադրության խոսափողներն են։ Ընդամենը։ Այո։ Գալով Եվրամիության կողմից Հայաստանին հատկացված 2.6 միլիարդին՝ ID 2.6 միլիարդ դոլարի հատկացումը շատ գովերկվեց այնույն քաղաքասարակության տարբեր ներկայացուցիչների կողմից, պարոն Իշխանյան նրանք ստատուսներ էին գրում այն մասին, որ Եվրամիությունը մեզ ոչ թե པարտքով է փող տվել, ոչ թե վարկ ետվել, այլ տվել է դրամաշնոր։ Հիմա նախ ինչով է դուք պայմանավորում 2.6 միլիարդ դոլարի հատկացումը Եվրամիության կողմից, որը պատերազմի 44 օրերի ընթացքում Անիշանյան Չի արել G7 դատապարտող հայ, հայտարություն ուղղված Ադրբեջանին։ Լրրել է parzapes։ Հիմա ինչու են մեզ գումար հատկացնում, որ ի՞նչ անենք։ Նախ ես պետք է ասեմ, որ ես բազմիցս շփումներում եմ ունեցել ևրոմեական բարձրաստիճան պաշտոնյաների հետ տարբեր հարցերով, և և ես ենթադրում եմ, որ բոլոր տարբեր հարցերը պետք է լինեն հիմնականում ժողովրդավարության, իրավական պետության եւ այլ հարցերով, բայց բավական հետաքրքիր խոսակցություններն էս եղել են։ Նրանց մի բան դեր հետաքրում շուտապույտ լուսումը Ար차ղյան հարցի ադրբեջանի այսպես կոչված տարածքային ամբողջականության ամբողջականությանը որ պետք է հասնի։ Սա նրանց քաղաքականությունն է եղել։ Եվ ինչ վերաբերում է այդ պատերազմին որ եղավ, նրանք ոչ մի այն չէին անում, այլև Պապականի բարձրագույն պաշտոնյաների շուրթերով լսում են, որ Ադրբեջանը վերականգնում է իր տարածքային ամբողջականությունը։ Եվ այստեղ գալիս է նաև մեկ այլ հարց։ Եթե Հայաստանում ժողովրդավարական հաղթանակը տեղի ունենա 18 թվականին եւ հիշենք, որ չափպիտի առաջին անգամ բրյուսել եւ նրա դժգոհությունը, որ շատ քչեր քան գումար են առաջանում։ Օթանովակյանի հայտի հարցը եւ եւ որ ես ཐապտամ, որեւե օլիգ arch ինչքան փոքր կթափվի այդքանից աբել։ Սա 1, երկրորդը 18 թվականի ընտրություններից հետո, որ նույնպես է համարվում է հայաստանի պատմության մեջ ժողովրդավարական եւ այլն նույնպես կարծես ժլատություններ անում եվրոմեյցունը։ Պատերազմի ավարտից հետո, երբ որ այս ընտրություններ կոչված վածից հետո, երբ որ ոմար պندեցիլի իշխանությունը վարչապետի աշտոնական կատար կոչեցյալը հանկարծ կսակը բացեց եվրոմեյցուն։ Ինչու։ Արցախի հարցը իրենց սրտով լուծվում է դրա համար։ Ես կա, ես ենթադրում եմ, այո այսինքն եվրամիության 26 միլիարդ դոլարի աջակցությունը մենք կարող ենք դիտարկել ադրբեջան-հայաստան շատ թմբկահարող խաղության պայմանագրի այո միայն միայն եւ միայն այո բայց այդ խաղության պայմանագիրը ադրբեջանն ասում է կստորագրեմ եթե հայաստանը ճանաչի ադրբեջանի տարածքային ամբողջականությունը արցախը այդ կազմում իսկ դու կասկածում ես որ ճանաչելու Փաշինյանը կճանաչի Ստեփանակերտը որպես ադրբեջանի մասնավորի իհարկե շնասեք դեպքերի զարգացումների եւ և և դեպքերի զարգացումներին եւ այն ինչ որ կատարվում է հերառակառուն դա է սпасվում եւ ամնազարմանալին այն կլինի, այսինքն արդեն զարմանալի չի լինի, որ այն անձնավորությունը, որը որին պատրաստում են նշանակել արկոս նախարար, որը կործրել է իր փոքր հայրենիքը եւ պատրաստ է այդ ամենիջը բոլոր բանակցություններին մասնակցելու Այսինքն Արմեն Գրիգորյանը պատրաստ է մասնակցել, <Nliv> ստեղանակերտ Ադրբեջանի մտածկազմերի վերաբերան բանակցության։ Այո, այո, ես ասկած չունեմ։ Եթե նա, եթե նա, եթե նա ուննար ամննը ըված արժանապատվության զգացողությունը, իսկ փոքրիկ հայրենիքը կորցնելուց, այդտու մեր բոլորի հայրենիքը, իսկ նրա փոքր հայրենիքը նաև կորցնելուց նա պետք է արննը վասն հրաժարական տա։ Իսկ այս պայմաններում, եթե նա շարունակում է ստրուկիպես ծառայել, Ապառնը պատրաստ է ամեն ինչի։ Ժամանակին ընդդեմ Պուտինի ակցիաների ջատագով եւ ակցիաներ իրականացրած Արմեն Գրիգորյանին Արտակին գործերի նախարարի առաջին տեղակալ նշանակելով, Ֆրանսիայի նախագահ Մակրոնին պետական այցով Հայաստան հravիրելով, կարող ենք ասել, որ Հայաստանը Արտակին քաղաքականության վեկտորի փոփոխության է գնում։ Հայաստանը Արտակին այս իշխանությունը Արդեն այն օրը, երբ որ եկավ Իշխանյան եւ Յուրի Խաչատրուբի դեմ քրեական գործ հարուցեց, որի սկսվեց պատերազմը Արցախյան, սա արդեն արդեն իսկ նպատակադրված դավադրություն էր Արցախի դեմ։ Եվ բոլոր հետագա քայլերը, հետագա քայլերը դա հակառուսական քայլեր էին, ինչ որ կատարվում էր, եւ ես ուզում եմ հետեւյալն ասել, որ մեր Տարածաշրջանում երբ որ օտոմները կրճատում են երկու պետություն ճշտամի պետություններ Ադրբեջանն ու Թուրքիան։ Այս բaragay-ում Ռուսաստանի նույնպես դարձել ճշտամի, որը այս տարածաշրջանի կարևորագույն խաղացողներից է։ Սակ այսպիսի գործողությունները անողը կամ պետք է լինի տխմար, կամ պետք է շարունակություն արդեն բաժը։ Պանիսպանյան։ Ես այս այս իրավիճակում, <Nichundér> այս իրավիճակում Փաստորեն վեկտերի փոփոխությունը հստակ է տեղի ունեցել։ Արդեն տեղի է։ Արդեն տեղի ունեցել, հստակ է տեղի ունեցել, իր դա շարունակություն կունենա։ Հենց Ռուսաստանը այսօր Արցախի, Սյունիքի, Ղեռարկունիքի անվտանգության երաշխավորն է, հա՞։ Ինչպե՞ս է այս իշխանությունը գնալու ընդդեմ Ռուսաստանի նման քայլերի, այսինքն վեկտորի փոփոխությունը նշանակում է տարածաշրջանից Ռուսաստանին դուրս դնել։ Դրան է գնալու։ Տեղը վերել օրինակ որին, որ ուժին։ Գիտեք, ինչպես ինքը լինի այս տարածաշրջանում մենք ուզենք թե չուզենք նայեք պետք է նայել քարտեզին Հայաստանը Մոլդովա չի որը որը որ Եվրոպայի մեջ գտնվում եւ ունի այնպեսի դաշնակից իր հայերենացի դաշնակիցներ իբրեւ շուննի ժողովրդին ինչ-որ մի ն ռումինիա Հայաստանը նույնիսկ վրաստան չի որը ոչ մեն ունի ծով այլև նրանք ատmostի շնամաբար դրամadır բաց քան Ադրբեջան ու Թուրքիան Հայաստանը հայաստանի ճակատագիրը եւ Հայաստանը քարտեզում այնպեսի տեղ է գտնվում որ այստեղ խաղացողները հիմնական խաղացողները երեք խաղացողներ են, որը շատ ճշտված վիճակի մեջ է դրանցից մեկը Իրանն է, որը առած այն էլ շատ ճշտված վիճակի մեջ է եւ քեզոկությունը պահպանում, հաջորդ երկու խաղացողները Թուրքիան եւ Ռուսաստանն են։ Եվ հիշենք մի կարեւոր փաստ, որ Թուրքիան արևմտքի ամենաժերմ դաշնակիցն է եւ ՆԱՏՕ-ի ամենակարեւոր գործընկերը, հիշենք պատերազմի ժամանակ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցը։ Թուրքիան եպ ասելով որ նա իրենց համարիք քան կարևոր գործընկեր է։ mm -hmm. Եվ այս պարագայում Ռուսաստանի ազդեցությունը դուրս մղելուց հետո բավականին ժամանակ Հայաստանը որպես Մակիանթա պետություն կմնա կարտեզի վրա, բայց Հայաստան կներխուժի թուրքական բիզնեսն ու թուրքական ազդեցությունը մեծ ազդեցություն կունենա եւ հանկարծ եթե Հայաստան մի ինչ որ ազգային ուժեր փոծեն դրա դեմ առնել, ապա Թուրքիան լեգիտիմիտիավուն կունենա, ինչպես Կիպրոսում զորք մցնելու սոցիալացնելու հայաստան երերևան ու հայաստան երևան իհարկե երևանը հայաստանը դա չի ճանաչի որպես ตุրքիայում եսիմ ինչպես հյուսայքիպրոսը չի ճանաչում բայց ըստ էության հայաստանը կդաթարի գույությունն առած ոչ միայն որպես պետություն այլե որպես ժողովուրդ այստեղ մի քանի յուղ կմնան հայկական ինչպես ตุրքիայում կան եթե չեմ սխալվում նաեւ սիրիայում կան որպես ցուսանումուշներ մենք գնում ենք այդ ճանապարհով Դայ փաշենյանի հորակարքը, որի համար եկավ իշխանության, որի համար վերերցրել է։ Այո, որովհետև նրա համար կարևոր իշխանությունն է եւ եւ փողը։ Ինչպես եղել է նա ծەتیխը մագիտ։ Պարոն Իշխանյան, այս մռայլու դժգույն պատկերը չստանալու համար ինչ պետք է անին դիմությունը։ Անդիմությունը արդեն ուշացել է, շատ է ուշացել, որտեղ անդիմությունը պետք է votes-ի կաներ հենց անցած տարի նոեմբերի 9-ին, երբ հազարավոր մարդիկ Իքնոբուխ դուրս են եկել, բայց անդիմությունից ոչ մի առաջնորդ այնտեղ ներկա չէր։ Դրանից հետո անդիմությունն է փորձեց ստեղծել ֆրկության շարժում կոչված այդ երևույթը, երբ որ հավաքված էին տարբեր կուսակցություններ՝ միմիած խանդող եւ միմիած չվստահող, մի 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 հետո գնացին թակարդը, վարչապետի باشնուա կատարի հյուսած թակարդը գնացին անկան եւ այսօր փորձում են համանարական դատարանում նույնիսկ հույսեր են տալիս համնդատական ուրեմն դուք հերոսություն չպետի անեք համնդատական դատարանի որ ջղջախում էր դուք նրան աճակցություն չծտվեցի։ Հիմա նրանից ակնկալում եք հերոսություն, սուղակի ծաղելի է։ Դուք ակնկալիք չունեք ասում եք։ Բացարձակապես։ Ես չեմ էլ հետևում համնդատական դատարանի այդ բաներին քննարկումներին։ Բացարձակապես ինձ համար անհետաքրքիր է ավելորդ ժամանակ ծախսելու ժամանակ չունեմ։ Այսինքն չկա հակազդեցություն գործում։ Հակազդեցությունը հակազդեցություն չկա եւ հակազդեցությունը կո պետք է լիներ ոչ թե սામունական դատարանով, այլ պետք է թեկոս ուշացումով, թեկոս լեգիտիմացնելուց հետո այս իշխանությունը պետք է փորձել ոտքի կաննել թեկոս առաջին փոկրատիվ ուժերով։ Ինչպես փողոցային պայքար։ Այո, անդվզել abspath-ն պարտասնել, որովհետև ապական մշուշոտքի, ապական բավականի բարձը։ Շնորհակալություն, Պարոն Իշխանյան հարցազրույցի համար։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես զրուցում եայի Ավետիք Իշխանյանի հետ ցտեսություն։